Ֆրեդերիկ Նեդերմեյերը իմ վերջին ֆիլմի գլխավոր պրոդյուսերն է ֆրանսիական կողմից, որի կոպրոդյուսերն է Հայաստանում Միքայել Դովլատյանը եւ Արմեն Համբարձումյանը Ֆրամարտ ֆոնդացիայի միջոցով, որի մեջ ես էլ կամ եւ կինոկենտրոնի եւ մշակույթի նախարարության աջակցությամբ մենք կարողացանք ոտքի դնել այս երկկողմանի կոպրոդուկցիան եւ բարեբախտաբար ֆիլմի վերջին նկարանման օրերը համընկնեցին փառատոնի առաջին օրերի հետ։ Մենք վերջացրեցինք նկարանումները Խաչի գյուղում եւ Վայոց ձորում ընդհանրապես 4 օր առաջ, անցյալ ուրբաթ օրը ես վերադառնում եմ Ֆրանսիա վաղը, Ֆրեդերիկը եւս եւ սկսում եմ արդեն մոնտաժը սկսված է, բայց ընթացքի մեջ է մոնտաժային աշխատանքը այս ֆիլմի հետ կապված։ Ես աշխատեցի, որ ֆրանսիացու աչքերի մեջ լինեն եւս մի ոչ միայն Հայաստանում աշխատող դերասաններ, այլ եւ ժողովուրդը Խաչի գյուղի, բայց եւս Արսինե Խանջյանը, որը մանրավորում է մի շատ հետաքրքիր անձնավորություն ֆիլմում, որը ապրում է Հայաստանում, բայց որը չի ծնվել Հայաստանում, որը որոշել է մնալ իր դասընթացներից հետո եւ տեղավորվել Հայաստանում եւ աշխատել Հայաստանում իր լեզվով եւ իր ֆրանսերենով իհարկե, որտեղ դասավանդում է ֆրանսերենը։ Կարծում եմ, որ ֆիլմում կան տարբեր գծեր, բայց ես արդեն երիտասարդ ռեժիսոր չեմ եւ գիտեմ, որ ամեն ինչ պետք չի ասել մի ֆիլմում եւ կարծում եմ, որ ֆիլմն ունի իր կարմիր գիծը, որը պահպանվում է ի սկզբանե մինչև վերջ եւ իր մեջ կա տարբեր շերտեր։ Հույսով եմ, որ այդ տարբեր շերտերը կհասնեն տեղ։ Écoutez, j'ai passé une expérience formidable. Je crois qu'on a fait du bon travail, ça se sent. J'ai fait beaucoup de films, j'en ai fait plus de 75. Et on ne sait jamais ce que va devenir un film à l'arrivée, un film vis-à-vis. Mais sur le travail qu'on a fait, on est en mesure de croire qu'on a fait un bon film qui peut toucher un public. Ես այսօր կարող եմ ասել, որ տպավորությունները իմ հիասքանչ չեն։ Ես նկարանվել եմ ավելի քան 75 ֆիլմերում Ֆրանսիայում, բայց այստեղ հայաստանյան այս փորձը իսկապես իմ համար շատ թանկ էր, շատ կարևոր է, շատ հետաքրքիր էր։ Հարցը նրանում է, որ երբեք նկարանման պահին չես կարող ասել, թե ինչ կլինի ֆիլմի վերջը, ինչպիսին կլինի ֆիլմը, ինչպիսին դա հետո արդեն աշխատանքից հետո կարող ենք ուրեմն դրա մասին խոսել, իսկ նկարման process-ը շատ բարձր մակարդակով էր եւ արտակարգ։ Oui, tout à fait vrai. Aïe. Alors j'ai passé une expérience artistique très forte et humaine formidable. On était en dehors du monde, dans une culture, une langue et des habitudes très loin de ce que je connais. Moi j'habite une grande ville, j'habite Paris, donc j'étais très loin. Et ça fait du bien de se... pas le confronter, c'est le terme, mais de rencontrer des gens aussi ouverts, généreux et marrants. Կարող եմ ասել, այո, հիասքանչ ուրեմն փորձ էր դա իմ համար։ Ես ծնվել եմ Փարիզում, ամբողջ կյանքս ապրել եմ Փարիզում եւ հիմա պատկերացրեք հայտնվում եմ մի աշխարհի ամենախուլ անկյուններից մեկում, աշխարհից կտրված եւ միևնույն ժամանակ ուրեմն հանդիպում եմ մարդկանց, որոնք այդքան բաց են, այդքան զվարճալի են, ինչ որտեղ ծիծաղելի են, բայց ոչ վատ առումով, հա marrant, j'ai dit marrant, mais pas comme marrant, mais pas drôle, mais pas drôle. Voilà. Եվ իմ համար իսկապես մեծ հաճույք էր այդտեղ աշխատելը եւ մարդկանց հետ շփվելը։ Deuxième fois, puisque j'étais déjà venu avec Serge très en amont au moment où on préparait le film, c'est-à-dire l'année dernière au mois de... En tout cas, moi j'étais venu la première fois au mois d'août. Արդեն երրորդ անգամ եմ գալիս Հայաստան, ինչ կարող եմ Հայաստանի մասին ասել միայն ամենալավը, առաջին անգամ եկել եմ անցած տարի, երբ մենք պետք է ֆիլմը սկսում էինք նախապատրաստական աշխատանքները։ Voilà, et je suis revenu au début du tournage et là à la fin du tournage. Եկել եմ հետո ֆիլմերի նկարանումների սկզբին, հիմա էլ նկարանման ավարտին։ Alors ce que je peux dire c'est que c'est un pays merveilleux, mais c'est un pays merveilleux parce que ce qui fait de mon point de vue, la beauté d'un pays, c'est évidemment les gens qui le composent. Et c'est vrai qu'il y a eu ici, en tout cas moi j'ai eu des très très belles rencontres. Et pour en revenir au film, il s'est passé des choses très fortes dans ce village, des choses très fortes et très émouvantes.
Իհարկե երկիրը հիասքանչ է եւ ինչպես դուք գիտեք, յուրաքանչյուր երկիր ուրեմն հիասքանչ է իր մարդկանցով, այսինքն նրա արժեքը իր ժողովրդի մեջ է, կարող եմ ասել, որ հիանալի ուրեմն տպավորություններ ունեմ, հիանալի հանդիպումներ ունեմ այդ ֆիլմի նկարանման ժամանակ եւ այդ գյուղում շատ ուժեղ էմոցիոնալ պահեր են ունեցել եւ իսկապես դա է մեր տպավորությունները արտակարգ։ Et donc je suis particulièrement fier qu'on ait réussi à faire cette coproduction franco-arménienne. Եվ հպարտ եմ, որ մեզ հաջողվեց այդ համատեղ ֆիլմը, հայ-ֆրանսիական ֆիլմը նկարնել այստեղ։